լրագրողները։ Այո, միանշանակ։ Պարոն Ղուկասյան, իսկ ՔՊԱ-ականների ջղաձգումները ինչպես եք մեկնաբանում արդեն։ Թող սրտերը լեն պահեն։ Թող սրտերը լեն պահեն։ Ինչ է եղել։ Այսպես է, կյանքի բանն է, մեկը կու գայ, մեկը կերթայ, մեկը մյուսին կը փոխանցեն, այնպես որ հեչ թող վատ չզգան, հասկանալի է, ինչ որ իրենք արել են, ժողովուրդը ըստ այն եմ իրենց գնահատականը տվել է։ Ինչ որ ամբողջ Հայաստանի ՔՊԱ-ականներով լցվել էին, մարզպետներով ու բանը, պատգամավորներով ու չգիտեմ պետական կառույցներով, ընդհուպ այստեղ քանի հոգի վարորդներ եկան, մի քիչ էլ բան էին, ասեցին 67 հոգի էս ինչ քաղաքից ենք բերել, 67 հոգի այն քաղաքից ենք բերել, բերել ենք ընտրության ու գնացել ենք։ Մենք դաժե դրանց բան չարեցինք։ Հասկանալի, հիմա շենքեր կան, որը գրված է ցուցակների մեջ, բայց այդ շենքերը չկան։ Ինչ ասեմ, ամոթ է ուղղակի, այդքան բանից հետո, որ այսքան ձեն են հավաքել, ձեները կդրեն, խելոք մնան, իրենք իրենց մի բան եմ ասում, քանի աշխատում են, աշխատեն ի շահ ժողովրդի, որպեսզի ինչ որ խոսք էին տվել, այդ խոսքերը կատարեն։ Ուրիշ ոչ մի բան։ Մտավախություն չունեք, որ ասենք ֆինանսավորում կդադարեցվի, արդյոք կադրս նորմալ է։ Իրենք չեն կարող ֆինանսավորում դադարեցնել, որովհետև դա քրեորեն պատասխանատվություն կկրեն, որովհետև դա քաղաքի հասանելիքներն են, որ քաղաքից հավաքում են 85 միլիարդ դրամ, տալիս են 3%-ը ընդամենը, որ պիտի տան 30%։ Հələ մենք պիտի դրա վերաբերյալ անպայման իրենց հետ, ուրեմն բանակցությունների մեջ մտնենք, մեր գումարը պահանջենք։ Չտվեցին, դատի ենք տալու անպայման կառավարությանը։ Մինչ այս հայտարարվեց, որ Շիրակացի փողոցը օրինակ վերանորոգման արդեն, այսինքն հիմնանորոգման ծրագիրը կա, հաստատված է։ Ինչ եք կարծում, դրանք զուտ նախընտրական այսպես խայծեր էին եւ հիմա կարող են Դե հիմա որ հայտարարել են, մենք հետևողական ենք լինելու ու նամանավանդ պետական այդ ծրագրերը, որոնք վերցրել են եվրոպական բանկերից, ուրեմն այդ ծրագրերը բոլորը պետք է հետ տան մեր թոռներն ու ծոռները, այսինքն դա իրենցը չի, իրանց գումարները չի, դա հետ է վերադարձնելու մեր երեխեքը, մեր թոռներն ու մեր ծոռները։ Հիմա ես շատ հետևողական եմ լինելու այդ ծրագրերին, որ տեսեք, գնացեք նայեք, Մայր Հայաստանի հետևեն Կալցևոյը արդեն քանդվել է։ Պիտի պահանջեմ շինարարից, կանչեմ, էս ինչ է քանդվել էս ծրագրերը, բոլորը պիտի պատասխան տան։ Ով ինչ արել այդ գումարների հետ կապված, շատ հետևողական եմ լինելու եւ անպայման պահանջելու ենք որակ եւ ժամկետի մեջ եւ ամեն ինչ։ Այնպես որ ես այդ հարցերը իմ աչքերի առջև է ու շատ պահանջկոտ ենք լինելու։ Դուք կլինեք, այսպես ասած, մանրադիտակի տակ, ըստ էության, իշխանությունների։ Ես միշտ եղել եմ մանրադիտակի տակ, հանգիստ եղի։ Ես այն գլխից մանրադիտակի տակ եմ։ Այն գլխից։ Ովքեր են այն 8 թեկնածուները, պարոն Ղուկասյան, ովքեր մանդատ են ստանալու։ Դե հիմա այդ 8 թեկնածուները կստանան մանդատները, դուք կտեսնեք, հիմա ասպես արագ-արագ չեմ կարող ասել, բայց համբերեք, մի քանի օր հետո այդ բոլորին կտեսնեք։ Պարոն Ղուկասյան, այս օրերին շատ է քննարկվում, որ Վանաձորի սցենարը Գյումրիում կկիրառվի, ինչ կասեք այս մասով։ Վանաձորի սցենարը չի կարող այստեղ կիրառվի, որովհետև այստեղ այլ բան է եղել, Վանաձորում այլ բան է եղել, այնպես որ բնակարան հատկացնելու համար, որ մարդիկ բնակարան են կառուցել, դրա համար բանը 60 հոդվածի հետ կապված, այդտեղ մենք բացատրությունը ունենք շատ հանգիստ, գեղեցիկ ձևով եւ դրանով քաղաքապետը երբեք չի կարող մեղադրվել։ Ուղղակի սա եւս հերթական շոուն է, որ արվել է, կտեսնեք, որ դրանք ամեն ինչ կանցնի շատ հանգիստ։ Ձեզանից նաև ապօրինի գույք են ուզում, կարծեմ 12 Չեն կարող, որովհետև չեն կարող, որովհետև դրա բոլորի բացատրությունը կա, մենք ներկայացրել ենք, թե որտեղից ինչ ենք աշխատել, այնպես որ ես ամբողջ կյանքս աշխատել եմ, ցույց եմ տվել եւ այդ բոլորը մեր ուրեմն ադվոկատները ներկայացնում են, հաշվապահները ներկայացնում են, այնպես որ կտեսնեք, որ այդ բոլորի բացատրությունը կա, բոլորի բացատրությունը հատիկ-հատիկ տրված է։ Ես ամբողջ կյանքս աշխատել եմ եւ ամբողջ քաղաքը գիտի, որ այն ժամանակ մարդիկ հələ չգիտեին է գումարն ինչ բան էր, ես Սովետական Միության ժամանակ 5 հատ մեկի ջիպ են ժամանակ տներ, սա ամեն ինչ, ամեն ինչ փառք Աստծո ես մենք ունեցել ենք։ Պարոն Ղուկասյան, ձեզ համար տարօրինակ չէր ամեն դեպքում, որ իշխանությունը ասում է ապօրինի գույք եւ այլն, բայց հենց իրենց շտաբը բացել էին այն տարածքում, կինո Հոկտեմբերի շենքում, որ ասում էին, որ ապօրինի է սեփականաշնորհված եւ իրականում այդ շենքը պատկանում է նախկին ՀՀԿ-ական պատգամավորին։ Դե ինչ ասեմ, գնացեք իրանցից հարցրեք։ Զարմանալի է, ամեն ինչը շատ զարմանալի է եւ ցավում եմ, որ այսօր Հայաստանի աշխարհում, ուրեմն աշխարհում չկա մի երկիր, որ այսքան, ուրեմն քաշող ուժը դատական պրոցեսների մեջ է, այսինքն երկրի 30-ից մոտավորապես 50%-ը ժողովրդի, որոնք շոկեքարշի դեր են տանում Բոլորը դատական պրոցեսներում խնդիրներ ունեն, բոլորը։ Աշխարհում չկա մի երկիր, որ այսպիսի վիճակի մեջ լինի։ Զարմանալի է միանշանակ, եւ ամբողջ սա արվում է լոկ նրա համար, որ մարդիկ թողնեն, Հայաստանից հեռանան, որովհետեւ պատկերացրեք, 29,000 քառակուսի մետրի վրա ապրում է մոտ 2 միլիոն ժողովուրդ, 2 միլիոն ժողովուրդ, իսկ 22,000 քառակուսի մետրի վրա հրեա, ուրեմն Իսրայելում ապրում է 9-ից 10 միլիոն ժողովուրդ։ Այ տեսեք, ու հələ մի բան էլ, հիմա արտագաղթը ավելի շատ է, քան ներգաղթը, որովհետև դա ինչից է գալիս, որովհետև ոչ պետական ճիշտ կառավարումից, այսինքն դատել այնպիսի մարդկանց, որոնք ստեղծում են աշխատատեղ, դատել այնպիսի մարդկանց կամ տեռորի ենթարկել այնպիսի մարդկանց, որ երկրի ուրեմն ուժն են հանդիսանում եւ աշխատատեղեր են ստեղծում։ Դա հավանական է, ինչ ծրագիր է, պետք է մենք հասկանանք։ Եւ բանկային սիստեմը, ինչ որ հիմա բանկային համակարգը, որ արվում է Հայաստանի Հանրապետությունում, դա միանշանակ նպաստում է արտագաղթին։ Այստեղի ուրեմն աշխատողները, գործարարները երբեք չեն կարող հաջողություն ունենալ, որովհետեւ եթե 18-ից 16%-ից մինչև 25%-ով մարդիկ վարկեր են վերցնում, իսկ ամբողջ աշխարհում 2-ից 4% է, ստանում են վարկերը 0.25%-ով ու ամեն մեկը բանկ է բացում իր համար եւ տալիս է ժողովրդին, մինչեւ այդ բանկային համակարգը, մինչեւ այս դատաիրավական ոլորտը, ուրեմն չվերանա, այս ձևի չմոտեցում ցուցաբերեն, Հայաստանի Հանրապետությունը ավելի վատ վիճակի մեջ է լինելու, լավ իմացեք։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցության տարբեր բաների գրառումներն իրենք ասում են, որ մոտ 17,000 ձայն է ստացել Սարիկ Մինասյանը եւ ամեն ինչ լավ է լինելու։ Դա ինչ է նշանակում։ Ինչ որ բան են ծրագրում։ Ես կարող եմ մի բան ասել, որ իրենք ընդհանրապես խոսելու տեղ չունեն։ Ինչ ձևով որ իրենք ընտրություն արեցին, ինչքան որ ուրեմն գումարներ բաժանեցին, ինչքան որ դուք ֆիքսեցիք, ինչ տեսակ բան արեցիք, այդ բոլորը ամբողջ ժողովուրդը գիտի, քաղաքի բնակչությունը լավ տեսավ, թե ինչ արեցին, ինչքան դրսից մարդ բերեցին, քվեարկեցին, ինչքան շենքեր կա, որ չկա, գոյություն չունի, բայց այդ շենքերը ոնց որ կանգնած, չգիտեմ, մարդիկ գնում են այդտեղ ընտրություն են անում, ու այնպեսի, ուրեմն պատկերացրեք, շենքեր կա, որ գոյություն չունի, այդ շենքերը փլվել է, ուրեմն նախկին բնակիչներին, ես չգիտեմ, իրոք այդ բնակիչներն են, թե ոչ, գրանցել են այդտեղ, գրանցել են այդտեղ, եւ այդ սկզբունքով ընտրություններ են կատարել, այդ սկզբունքով, ու հələ խոսելու տեղ ունեն, ընդհանրապես խոսելու տեղ չունեն, ընդհանրապես։ Այս կամ ամբողջ Հայաստանի ՔՊ-ն ուրեմն այստեղ էր լծված ու այդքան ձայն են հավաքել, այն է այդ սկզբունքով, էլ ինչ ասեմ։ Ու հələ մի բան էլ իրենք խոսում են, խոսելու ինչ ունեն։ Ժողովուրդը իրենց գնահատականը տվեց։ Ժողովուրդը իրենց գնահատականը տվեց եւ իրենց մեջ, ես իրենց միջից լուրջ խոսակցություններ գիտեմ, թե ինչ են ասում վերադաս կառույցները այստեղի մնացածներին։ Պարոն Ղուկասյան, ահագին ուշ եղավ, կներեք, ահագին ուշ եղավ այս համաձայնությունը, ոնց որ ընդդիմադիր դաշտի կոնսոլիդացիան, ով պարիշացրեց ձեզ, Սրբազանը։ Ճիշտ ասած, ես չեմ կարող այդ հարցին պատասխանել, իրոք այդպեսի բան չի եղել, մենք հանդիպում չենք ունեցել, այսօր ուղղակի ես լսել եմ, ուրեմն իրենց գրառումներից տեսել եմ Մարտուն Գրիգորյանի գրառումը, այդպես է եղել։ Մենք իրար չենք հեռախոսազանգ չեք ունեցել։ Այո, միանշանակ, ինչ խնդիր ունեմ ես, ես ընդհանրապես, լսեք, ես բարի մարդ եմ, ես բարի մարդ եմ, ես թշնամություն չունեմ, լավ իմացեք, ոչ վախ ունեմ, ոչ թշնամություն, վախենում եմ Աստծուց, մեկ էլ այն մարդկանցից, որոնք Աստված չեն ճանաչում, հասկանալի է, դա ասում էր Թեոդորոս թագավորը սուրբ։ Հիմա ես կրկնում եմ իրենց խոսքերը։ Գիտեցի, իմ ապրած կյանքը, բոլորը գիտեն, որ ես ինչ որ մարդ չկա, որ վախենամ, քաշվեմ, կհարգեմ, եթե հարգելու արժանի է։ Իսկ եթե ոչ, ես բարի մարդ եմ, հասկանալի է, նորից եմ կրկնում։ Ինչ է պատահել։ Պարոն Ղուկասյան, դուք նաև մտավախություն ունեիք, որ հենց համաձայնության գան ձեր անձի շուրջ, որ դառնաք քաղաքապետ, կարող է իրավապահները այլ գործառույթներ սկսեն իրականացնել։ Արդեն պլանավորած ունեք դրանց հետո ինչ է լինելու։ Այո, այո, ես դրա վերաբերյալ ասել եմ, եթե հանկարծակի, ուրեմն անօրինական քայլեր կատարեն, անօրինական, անմեղ մարդուն վերցնեն, տանեն, ուրեմն հեղափոխությանը պատրաստվեն այստեղից, շատ արագ, շատ շուտ է լինելու, շատ շուտ։ Ամբողջ ժողովուրդը, ոչ միայն Գյումրի, ամբողջ Հայաստանի Հանրապետությունը կտեսնեք ոնց են ոտի հանելու, եւ դրսից, Կտեսնեք ինչ կլինի։ Ինչքան շուտ անեն, այնքան լավ կլինի, որ այդպես է։ Պարոն Ղուկասյան, դուք հայտարարեցիք ձեզ, երբ որ ոստիկանություն էին տարել, երբ որ դուրս եկաք, ասեցիք շատ համը չհանեն, թե չէ վարչապետ կդառնամ։ Օրինակ դու չես ուզում, որ ես դառնամ։ Ես գիտեմ, որ դուք էլ եք ուզում, ոնց որ։ Ով համբերե նա կեցե։ Ով համբերե նա կեցե։ Լսի, ասում է լավ է Աստծո կամքով մի որդ ճիճու լինեի, քան մարդկանց կամքով թագավոր եւ իշխան։ Եթե Աստված կամեցավ, ուզես թե չուզես, ուրեմն քեզ այնպես կանի, որ դու կգնաս, սիրուն, ամեն ինչ կլինի։ Եթե Աստված չկամեցավ, ուրեմն ում է պետք, որ դու առաջնորդվես, ինչ որ մի քայլ անես։ Բոլոր ճանապարհները ի վերուստ է։ Եթե դուք մտածում եք, որ մազը սև ու սպիտակ անգամ դուք չգիտեք, Աստված է անողը։ Ամենքի տեր ու տիրականը Աստված է։ Հիշեք, ես այս խոսքերը պատահական չեմ ասում։ Եթե Աստծո կամոք է, փառք կամեցածին։ Եթե ոչ, ուրեմն ոչ մի բան։ Պարոն Ղուկասյան, ինչ եք կարծում։ Հնարավորություն է հիմա տրվել միանձնյա իշխանություն ստանալու, քանի որ պաշտոններ չեն ակնկալում։ Ամեն դեպքում դուք նստելու եք, բանակցելու եք իրենց հետ, որոշակի բաներ առաջարկելու եք։ Օրինակ ես հիմա մի հատ առաջարկություն եմ անում, հենց այս պահին։ Օրինակ Ռուբենին որպես մշակույթի ներկայացուցիչ առաջարկում եմ հենց իրեն հիմա մշակույթի բաժինը ինքը ղեկավարի, շատ լավ կլինի, ես լավ կզգամ, որ ինքը ղեկավարի, աշխատենք միասին։ Հենց հիմա այս հայտարարությունը ես տարածեցի։ Փոխքաղաքապետ արդեն հայտնի է։ Առաջի փոխքաղաքապետը միանշանակ ոչ, երկրորդ փոխքաղաքապետը, որը կցանկանան, կարող եմ առաջարկել։ Իսկ թույլ է տալիս նաև մի քանի քաղաքապետ ունենալ, Առաջի փոխքաղաքապետը լինելու է Ավետիս Առաքելյանը։ Եվ ինչ եք կարծում, պարոն Ղուկասյան, ՔՊ-ն որ ի նշան բողոքի կբոյկոտի եւ ավականու առաջին նիստին չի մասնակցի, թե առիթը անպայման կօգտագործեն ձեզ եւ Դե ես հիմա բանը Նոստրադամուսը չեմ, կապրենք կտեսնենք, կգնանք կտեսնենք, հիմա այդպես մի երկնքից բան չի։ Հանգիստ եղեք, բոլոր դել ես ուղղակի հանգստություն եմ բոլորիդ մաղթում, ցանկանում եւ հույսով եմ, որ լավ կլինի, մենք շատ լավ գործեր ունենք անելու, ռազմական դպրոց ենք բացելու քաղաքում, որ երիտասարդներին 8-րդ, 10-րդ դասարանի պետք է անպայման այնտեղ սովորացնենք այս թռչող անօդաչու սարքերը կառավարելը, սովորեն թե ոնց օգտագործեն, արտադրել, հրանոթներին ծանոթ լինել, այնպեսի լավ, այդպեսի մասնագետների ենք հրավիրելու։ Ուրեմն ես մինչև այսօր եկեղեցիներ էի կառուցում, իմ անձնական հնարավորություններից անպայման այդ դպրոցին տրամադրելու եմ, դրսի մեր հայերին, ովքեր որ հանկարծ ցանկություն ունենան մասնակցել, այնպես որ մենք այդպիսի բաներ ենք անելու քաղաքում։ Շատ լուրջ ծրագրեր ունենք, պետությունից պահանջելու ենք Գյումրիի հասանելիքը, այնպես որ այն մարդիկ էլ, որոնք այսօր հողհատկացումները ձեռքերը թույլտվության են սպասում, շինթույլտվության են սպասում, 10 տարիներով սպասում են, դուք տեսեք ինչ արագ-արագ, այսպես լավ խոսք կա Գյումրվա, շփ-շփալ են տալու է մարդկանց, առանց տանել բերելու, առանց քաշքշուկներ, առանց հախ վերցնելու, արագ լցնելու են, որ մարդիկ կարողանան քաղաքը կառուցել։ Պարոն Ղուկասյան, ՔՊ-ն բալասանյանական կադրերից արագորեն, այսպես ասած, ազատվեց քաղաքապետարան գալուց հետո։ Դուք իրենց կադրերից ազատել Ես ասել եմ, կադրերի վերաբերյալ այսպես է, ով մասնագետ է, աշխատելու է։ Ով լուրջ մասնագետ է, ուրեմն ուզում է աշխատել, ես խնդիր չունեմ իրենց հետ։ Իսկ ով, ասենք, ձիու խոտեր պիտի անի, բան պիտի անի, ուրեմն քաղաքական առումով է այդտեղ գտնվում, իհարկե անելու բան չեն ունենա։ Եվ եթե դրսում էլ կան մարդիկ, որոնք հիմա ընդհուպ ինձ հետ չեն մասնակցել այս քարոզարշավին, բայց իրենք լուրջ մասնագետներ են, ես մի քիչ առաջ ասեցի, անպայման հրավիրելու եմ, ոնց որ արեցի 99 թվականին։ Գլխավոր Դռները ծեծելու են, ասելու են՝ եկեք, եկեք, աշխատեք։ Գլխավոր ճարտարապետի հետ դուք էլ եք աշխատել, ես գիտեմ, որ մի Տորմուս Էնդոյին Ինքը ավերժ է։ Մի անգամ էլ, հա, դուք եք ձեր խոսքում նրա մասին նշել։ Նորից պատրաստվում եք իր հետ աշխատել, թե Միանշանակ իրան ազատելու եմ, բայց պահելու եմ որպես բան, օրենքները գիտեցող, առանձին այդ կաբինետը ինքը չի մտնի, առանձին տեղ եմ տալու իրեն, հեռու, ուղղակի խորհրդատվություն այդ ոլորտի հետ կապված, բայց ինքը այդտեղից դուրս է գալու, այ առաջ անգամ ասում եմ։ Հասկացար, Տորմուս Հենդոն այլևս անելու բան չունի այդ կաբինետում։ Այո, այն գլխից իրան ասում են Տորմուս Հենդո։ Պարոն Ղուկասյան, ես ճիշտ հասկացա, որ դուք ձեզ չեք համարում խոցելի, քանի որ ժողովուրդն է։ Այո, միանշանակ։ Միանշանակ։ Այո, ինչ խոսք։ Ես ասեցի, ձայն բազմաց, ձայն Աստծո, Բազմության ձայնը դա Աստծո ձայնն է, առանց կեղծիքի, առանց փողի, առանց կեղծիքի, առանց ուրեմն հրամայականի, որ եթե հանկարծ մտաք, ՔՊ-ին չընտրեցիք, ուրեմն ազատվելու եք աշխատանքից։ Պիտի նկարեք, նկարը բերեք ցույց տաք։ Երկրորդ համարի քվեաթերթիկը հետներդ դուրս պիտի բերեք։ Առանց այդպիսի սկզբունքների մշտական ես ընտրվել եմ, թող այ մշակույթի, սպորտի, կրթության ոլորտի աշխատակիցները թող ասեն։ Իմ ընտրությունների ժամանակ որևիցե մեկին ես այդպես ստիպել եմ, որևիցե մեկին նմանատիպ բան արել եմ, կամ ասենք փող բաժանելու իմ ընտրություններին ես մի անգամ փող բաժանել եմ, այդքան քաղաքապետ եմ դարձել։ Հիմա այնտեղ այդ երկար տարիները աշխատողներ կան։ Թող բոլորը բարձրաձայնեն ու ասեն։ Այսինքն այն կարծրատիպը, որ նախկին, ներկա այսպիսի խոսույթ էին ձևավորել, այդ արդեն չի անցնի։ Հա, այս ընտրություններով դա Նախկին ներկա ասելով ինչ ենք հասկանում, որ ինչ։ Այդ խոսույթը, որ ասում են, Գիտեք ինչ, եթե նախկինները, որ ասում են նախկինները, նախկինները, ուրեմն նախկինները իրենց հայրերն են, իրենց մայրերն են, ուրեմն իրենց հայրերն ու մայրերը գող են եղել բոլորը։ Գիտեք ինչ կա, սարսափելի խոսակցություն է։ Այս երկիրը կառուցվել է նախկինների, ուրեմն հայրերի, մայրերի, պապերի ու մեծ մեծ պապերի կողմից։ Հիմա այստեղ գալ ու ասել բոլորը սենց են, նենց են բան ու մարդկանց պիտակավորել։ Ուրեմն Արցախյան պատերազմի հերոսներին այդ ձևի տուշոննի, մուշոննի բերեցին, կապեցին բան ու իրենց ինչ, իրենց էլ այսօր այդ անունը ճակատներին դաջված պտտվում են ու կարելի է այդ խոսքը ընդունել հիմք ու դրա հիման վրա ինչ որ գնահատական տալ։ Համբերեք, համբերեք։ Գյումրեցիք ասում են, ինչ բրտես չանաղը, դեն կուկա գդալդ։ Կկան երիտասարդներ իրենց կասեն, արդեն ասում են իրանց համար։ Մի բառ, գիտեք չէ՞ որն է։